Ve tutar zakara. Bir partiyle gidip inçü ve aysat sadece millet inçü olsun istatsı. Bir akım yetek olsa atsa çok farz etsin evet. Hepsan bir inçü batarıdır. Tutar zakara ama çok bana asıl bu beraber bir tane tanış. Kınoç. Yer ait maso ens ait atlatso. Asıl bir oruşak bir diskonfort edin ama var yes ait maso ile uzunluğu kontrol edin. Ayasınlara çikolarlı yüz bolulu atsayı yer. Harç aracanın. İskinçü ve sarsa hepsinde tabir ve sarsa. Bir de bacarı ve bu da ayıs işhanlısın. Yer veririz. Vore ve mekiz. Merhutsun ki hanı. Merhutsun ki hanı tırar ayıs işhanlısın. Arabalı yutanasının dokusu hazırlığı mı? Merhutsun ki hanı tırar yara bulunu, yara patkayı mı? Merhutsun ki hanı tırar Muhin Hitar Zakaryanit ve Tzamiks Apurini kalanavarılı mı? Mıhtar Zakaryan'ı Gorzan Germeriz, Çarçan'ı, Sarkisyan'ı. Nervusun çeyin hantırer ay joğurti. Joğurtiz akkad usunu mezanarı hamar. Ayız gınacı hamar. Sıram kontrolat için nervusun hantırer. Yem hens ay kontekstum et. Yedik ay sarıka basarası. Vur sıram kontrolat için duh yes nervusun hantırer. Yem sağ vuruşak yerine varavatusun esterse naim versun. Եթե այս վիճակը չլիներ, եթե այս իշխանությունը ընդունակ լիներ, իրենք սյունեցիների մոտ չոկած պետք է ներկություն, չոկած։ Եթե իրենք այդ ներողություն խնդրելու մշակույթը իրենք չվերացնեին Հայաստանի քաղաքական մասը, այս թեման ընդհանրապես չի լինի։ Իրենք ուզում են, որ կոնտրոլի իրենց ներողություն խնդրեն, իսկ իրենք ում ասես, որ չվիրավորեն։ Ինձնից ներողություն ոչ ոք չի խնդրել, որ երկու տարի համար է բանտում եմ ասկացրել, չի եղած գոտուվացի համար, ով ինձ նստելություն հնդրել, ոչ մեր։ Եվ այդ դժգով մարդկանց ես հասկանում եմ, թե ինչի է հացակվել, բայց իրականում այդ հացը իսկապես շատ փոքր հաց է։ Այո, ես իրեն հանդիպել եմ, ինքը փորձել եմ բացատրել։ Բավարարել է հիմնավորումները։ Այսպես ասեմ, երբ դուք նկատել եք, որ ես իմ բոլոր երկու ժամանակ եւ նախագահ ժամանակ եւ հիմա երբեք կարելի տանտաս չեմ։ Երբեք չեմ։ Թեպոս այս վերջին մի քանի տարվա ընթացքում մի ուսարժե։ Չի նույնը, որ ես սկզբունք եմ ասել։ Նրա համար Մուրտա Զաքարյանի այսպես դիսկոմֆորտը ինձ համար որոշակով հասկանալ։ Բայց ընդհանուր կոնտեքստի մեջ ես նաև շատ լավ հասկանում եմ այն մարդկանց, որոնք ասում են, որ սրանցից խի եք ներողություն, դրանք սրանք ինչի համար են ներողություն։ Ուղղակի Աննա Հակոբյանին դիտարկել որպես զուտկին եւ չմոռանալ, ասենք, ակտիվ մասնակցությունը պատերազմին եւ այլ քաղաքական։ Ես հիմա եթե սկսեմ Աննա Հակոբյանին քննարկել, ես իմ սկզբունքը բանկան եմ։ Օրինակ, քաղաքը խախտեմ, որտեղ իսկապես այդ արժեքը չեմ։ Բայց ընդունում եմ մեկ մասը։ Եթե դու մտնում ես ակտիվ քաղաքացիության մեջ, դու պետք է նաև սպասես եւ քննադատության պատրաստ լինես եւ միուսը նաեւ բավարարվի։ Եթե մտնում ես այդ դաշտը, ես 10 տարի նախագահները իմ ընտանիքի որևէ անդամ երբեք հանրային աշխում երբեք չեմ փորձել ինչ որ բան անել, մեկին 10 տարի մեկին սովորացնել։ Սա հիմա ես համարում եմ այն ամենայնին, որ եւ ամենից կարևոր, նայեք, սա չի կատարվել ստվերային պայմանավորվածության հարցում, որտեղ այդ մարդը 6 ամիս բանտում է ստելը, եւ եթե լիներ դա ինչ-որ պայմանավորվածություն նման կարդիապա, ոչ թե սահմանային քաղաքականի որոշումը դուրս գա, այլ այդքան չի կստի։ Ուրեմն նշանակում է դա, որ գործարքի չի գնացել, ուղղակի եղել է մի հարց, որից
որոշակի դիսկոմֆորտ զգում եմ այո ընդհանրը եւ ու որոշեց այս ձեւով այս հարցը կարող եմ ֆիլմ ու սա այն դեպքը չի որ ինքը կարճաց է մանրից մեր խոսակցության ժամանակ շատ հստակ գրել է այս հարցի բաները որ պատրաստ եմ հրաժարվել ունենալից եթե սա այդպիսի sense ինչողություն եւ այդպիսի ժամանակություն ունի հնարավոր է հարցը Ora, ali, meu Instagram, a Zami,